Թիկունքից դեպի սահման օգնությունը բոլորին է համախմբել։ Մեծից փոքր այս գործին են լծվել նաև Արարատ գյուղի Սուրբ Հակոբ եկեղեցու հավատացյալները։ Միշտ մենք եղել ենք մեր օգնություններով, մեր նախաձեռնություններով բանակի եւ զինվորի կողքին։ Եվ ամեն տարի պարտադիր երկու անգամ մենք այցելում ենք զորամասեր, տարբեր զորամասեր, նախ ամռանը, երկրորդ այցելությունը լինում է ձմռանը։ Բայց սա քանի որ աննախադեպ պատերազմ էր մեզ համար, պարտադրված պատերազմ, չէր կարող եկեղեցին չմասնակցել նաև թիկունքում իր օգնություններով։ Մտքներում աղոտք, իսկ ձեռքներում թելուասեղ եկեղեցու երիտասարդները աշխատում են գիշերը ցերեկ դարձրած։ Անձրևանոցներ են կարում։ Ասում են, սահմանին կանգնած զինվորը մեր կարիքն ունի։ Որոշեցինք, որպեսի թղթերի հավաքանենք, մակուլատուրա եւ հանձնենք, տեսնենք հասույթը, հասույթին արդեն կարենք անձրևանոցներ, անձրևապաշտպան միջոցներ եւ այլ օգնություններ ցուցաբերենք բանակին։ Եվ մեր սպասվածից ավել տեղի ունեցավ։ Կարեցինք շուրջ 500 անձրևանոցներ, որը շուտով արդեն մի մասը ուղևորվել են դիրքեր, օգտակար լինելով մեր զինվորներին, իսկ մյուս մասը, որ այս պահին դեռ գտնվում է եկեղեցում, շուտով կուղարկվի սահման, որպեսզի մեր զինվորները անձրևային պայմաններում կարողանան պաշտպանվել անձրևից։ Նաև մարտիկ հայտնվեցին, ովքեր շուրջ 120 սապոգտեր, որոնք նույնպես կծառայեն զինվորներին, բերել են եկեղեցի, որպեսզի առաջի գնացող կամավորական ջոկատի հետ, այս գյուղի կամավորական ջոկատի հետ ուղարկենք դեպի սահման։ Եղել են, որ շատ ուշ ժամերի ենք գնացել տուն, բայց դա մեզ համար հոգնածություն առհասարակ չի եղել, մենք չենք զգացել, կատարում ենք մեր գործը սիրով։ Կկարեն, որքան որ պահանջվի, սակայն ցանկությունը մեկն է, զինվորներն այդ ամենը միայն խաղաղ պայմաններում օգտագործեն։